Armluri Batarik տեղեկությունների համաձայն այսօր վաղ առավոտյան ժամը 5:30-ից սկսած Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների կողմից հրաձգային զենքերից կրակ բացելու արդյունքում զոհվածները երկրապահ կամավորականների միության անդամներ են։ Հիշեցնենք նաև, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ փետրվարի 13-ին ժամը 5:30-ից սկսած Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակ են բացել ներքին հանդի տարածքում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով նախնական տվյալներով հայկական կողմն ունի վիրավորներ։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ ներքին հանդի ուղղությամբ ադրբեջանական զինված ուժերի կրակի հետևանքով հայկական կողմը նախնական տվյալներով ունի 2 զոհ և վիրավորներ։ Արմլյուրի հետ զրույցում Սյունիքի մարզի ներքին հանդ վարչական շրջանի ղեկավար Խաչատուր Բաղդասարյանը նշել էր, որ կրակոցները սկսել են դեռ գիշերը ժամը 3-ին և տևել մինչև լուսաբաց ժամը 6-ը։